Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանի նախաձեռնությամբ ազգային ժողովում կազմակերպվել էր Երևանը եւ կոռուպցիան խորագրով աշխատանքային քննարկում։ Պատգամավորը կարևորել է քաղաքային իշխանության գործունեության ու կառավարման մանրամասներին հանրության իրազեկվածությունը։ Ներկայացվել են մի շարք դեպքեր, երբ քաղաքային իշխանությունը որոշակի գումար է հատկացրել Երևանի տարբեր հատվածներում բարեկարգման, ասֆալտապատման կամ ճանապարհաշինարարական աշխատանքների իրականացման համար, մինչդեռ բանախոսների դրանք կամ չեն կատարվել, կամ կատարվել են թերի ու ոչ պատշաճ։ Կարևորվել է իրավական գործընթացների կազմակերպումը եւ իրավասում արմինների պատշաճ վերահսկողությունը։ Քննարկումների ընթացքում անդրադարձ է եղել հակակոռուպցիոն քաղաքականության պատշաճ իրականացմանը ենթադրյալ կոռուպցիայի ամենատարբեր դրսևորումներին։ Քննարկման մասնակիցները խոսել են օրենսդրական բաց թողումների, թիմ համակարգում կոռուպցիոն երևույթներն արմատախիլ անելու քայլերի կարևորության, համակարգում կադրային քաղաքականության վերանայման Երևան քաղաքի բյուջեի պլանավորման մեթոդաբանության մասին։ Կարծիք է հնչել, որ պետք է ուժեղացնել հանրային վերահսկողությունը և մասնակցային բյուջետավորումը։ Քաղաքի խնդիրների լուծման համատեքստում կարևորվել է Երևանի ավականու ընդդիմադիր և իշխանամետ ուժերի համագործակցված աշխատանքը։